Բարև ձեզ, իմ անունը Սուրեն է, ես աշխատում եմ Armsoft ընկերությունում, online banking թիմի ղեկավարն եմ։ Այսօր մենք խոսենք տարբեր նորարար տեխնոլոգիաներից եւ այդ տեխնոլոգիաների ազդեցությունը հենց ֆինանսական ոլորտի վրա եւ մասնավորապես կենտրոնանանք mobile banking-ի վրա, թե ինչպես է այդ նորարարական տեխնոլոգիաները ազդում հենց mobile banking-ի վրա։ Ինչ է իրենից ներկայացնում mobile banking-ը, դա հավելված է, որի միջոցով կարողանում ենք կատարել տարատեսակ բանկային գործարքներ։ Հա, երևի թե շատերը այստեղ ծանոթ են ու օգտագործում են մեր հայկական բանկերի լուծումները։ Ու կարելի ասել, որ զարգացման սկիզբը տրվեց 2000-ականներին, իսկ այսօր արդեն այն ունի բավականին լայն տարածում, առաջատար գրեթե բոլոր բանկերն առաջարկում են mobile banking-ի ծառայություններ։ Մի քանի ստատիստիկ տվյալներ նայենք, ու սա իհարկե ԱՄՆ-ի տվյալներն են, ցավոք սրտի հայաստանյան այսի տվյալներ չգտնվեցին, թե կատարվել է հարցում, թե քանի տոկոսն են օգտագործում, հարցվածների քանի տոկոսն են օգտագործում mobile banking, ու ստա շատ հետաքրքիր թիվ էր, որ 90%-ը օգտագործում են, իսկ ավելի երիտասարդների մոտ դա այդ թիվը հասնում էր արդեն 97%-ների, ավակների մոտ այդ թիվը 80%-ներ, շատ հետաքրքիր կլինի իմանալ այստեղ գտնվողներից, ովքեր են օգտագործում mobile banking։ Հրաշալի։ Շատ լավ։ Հետևաբար շատ կլինի շատ հետաքրքիր թեմա, այստեղ ինչ նորարություններ կան, այսինքն ունենք բավականին լավ հագեցվածություն։ Մի հատ էլ ստատիստիկ տվյալ նայենք աշխարհի top բանկերի հետ կապված գործարքների տեսակետից միայն 5-ից 25% է, որ առաջատար բանկերում գործարքները կատարվում են մասնաճյուղերում, մնացածը online են։ Իսկ եկամտաբերության տեսակետից ծախս եկամուտ հարաբերակցությունը, եթե ընդհանրապես ասած top 1000 բանկերի մոտ 50% է, ապա ավելի թվայնացված բանկերի մոտ այդ տոկոսը հասնում է 35-ից 45%, այսինքն թվայնացումը վերում է նաև ծախսերի կրճատում եւ եկամուտի աճ։ Չնայած որ ընդհանուր հայկական շուկայի մասին վերլուծություն դժվար ուտենց չգտնվեց, սակայն ունենք վերլուծություն կապված հայկական այն 7 բանկերի հետ, բանկերի տվյալները, որին mobile banking է մատակարարում Armsoft ընկերությունը։ Այդ բանկերը հետևյալն են։ Այստեղ ինչ ունենք, օգտագործողների ստատիստիկան այսպիսին է, չնայած նրան, որ մենք 2001 թվականից մատուցում ենք online ծառայություններ, այսինքն տրամադրում ենք բանկերին online ծառայություններ, մոտ 10 տարի հետո նոր միայն շուկան, այսպես ասած, պատրաստ եղավ դա ընդունել, եւ 2011-ից նոր տեսնում ենք, որ որոշակի հետաքրքրություն է առաջանում հայկական շուկայում նման լուծումներ օգտագործել, իսկ վերջի 3-4 տարիներին նրա նկատմամբ հետաքրքրությունը շեշտակի աճել է, եւ այժմ մեր համակարգերով օգտվում են մոտ 400 000 օգտագործող։ Եթե նայենք, թե ինչ կապուղիներից են օգտվում տվյալ օգտագործողները, այստեղ mobile թե web 2018-ի կեսերից փոխվեց, հա, իրավիճակը, եթե առաջ ավելի շատ web-ի օգտագործողներն էին, ապա 2018-ից հետո ավելի շեշտակի սկսեցին աճել mobile-ի օգտագործողները։ Կատարված գործարքների տեսակետից նույնպես, հա, օգտագործողների աճի հետ նաև աճեց գործարքների քանակը, եւ վերջի տարիներին տեսնում ենք բավականին լավ գործարքների աճ։ Սա ցույց է տալիս մեր բանկերի բանկային ոլորտի հետաքրքրվածությունը այս թվայնացման եւ online տեխնոլոգիաներին բավականին մեծանում է։ Հայաստանում հասարակությունը արդեն պատրաստ է լրիվ ընդունել այդ շուկան, եւ այդ հետաքրքրության մեծացման հետ կապված որոշակի բերում են որոշակի մարտահրավերներ, իսկ դրան զուգահեռ ունենք նաեւ
fantastic tehnologiական զարգացումներ վերջին տարիներին եւ բնականաբար այդ ամեն ինչի կողքով չի կարող անցնել նաեւ mobile banking-ը։ Առանձնացրել եմ այստեղ մի քանի տեխնոլոգիական ուղղություններ, որոնք որ այսպես ասած ազդում են բանկային ոլորտի վրա։ Առաջինը ըստ երևույթին IoT-ներն են, Internet of Things, ըստ երևույթին առաջին ֆինանսական ոլորտի IoT-ն հենց ATM-ներն են, բանկոմատները, բոլորի շատ լավ ճանաչ, իսկ այժմ արդեն smart watch-երը գալիս են սենց ասած trend-ի մեջ, որ բանկային գործարքները մարդիկ ձգտում են կատարել smart watch-երի միջոցով, հա, ծանոթությունների դիտում, online balance-ի դիտում, NFC վճարումները շատ պոպուլյար է հիմա արդեն կատարել smart watch-երի միջոցով եւ այստեղ բանկերը պետք է համապատասխան արձագանքեն։ Հաջորդ շատ հետաքրքիր թեման դա ձայնային տեխնոլոգիաների զարգացմանը զուգընթաց, այսինքն շատ արագ զարգանում է հիմա ձայնային տեխնոլոգիաները եւ դրա հարմարավետությունը երևի թե բոլորիս է հայտնի, հա, նաեւ ոչ ֆինանսական ոլորտում, ասենք օրինակ, չգիտեմ, Amazon-ում կամ եւ այլն, եթե ուզում ենք ինչ-որ product մանգալ եւ այլն, այդ ձայնի միջոցով փնտրումը կամ ձայնային հաղորդագրություններ ուղարկումը շատ պոպուլյար է հիմա եւ պահանջարկ է առաջանում այդ ձայնային տեխնոլոգիաների զարգացման հետ զուգահեռ ձայնային հրահանգներով banking ունենալ կամ banking-ում ունենալ ձայնային հրահանգների հնարավորությունը։ Այստեղ եւս մի ստատիստիկ տվյալ կապված դրա հետ, մինչեւ 2030 թվականը կանխատեսվում է, որ յուրաքանչյուր տարի ձայնային հրահանգներով կատարվող գործարքների ծավալը ամեն տարի պետք է որ աճի 10%-ով, հետեւաբար շատ մոտ է այն օրը, երբ չնայած որ հայաստանյան բանկերը դեռ նման ծառայություն չեն մատուցում, դրսում արդեն սկսել են նման հնարավորություններ ներառել իրենց mobile հավելվածների մեջ, հա, մասնավորապես Bank of America-ն արդեն ունի իր հայտնի Erica-ն, որը օգնում է բալանսը ստուգել կամ գնումներ կատարելու համար։ Հայաստանում սենց շատ թեթև research արել ենք մենք, թե ինչքանով կարանք դա ներառենք մեր mobile banking-ում։ Հետաքրքիր այն է, որ հասկանալի է, չէ՞, որ դրսում ամերիկյան շուկայի համար շատ ավելի հեշտ է, քանի որ անգլերեն speech-ը հասկանալը շատ ավելի զարգացած է, բայց Google-ի տեխնոլոգիաները այժմ բավականին լավ հնարավորություն են տալիս նաև հայերենը հասկանալու։ Հետաքրքիր է, որ այդտեղ կա բավականին լավ առաջընթաց, ու չէի ասի, թե production ready վիճակ է, երևի թե դեռ մի քիչ էլ պետք է սպասել, որովհետև այնտեղ beta-ի հարցեր կան, բայց շատ մոտ է այն օրը, երբ որ հայկական բանկերն էլ արդեն կարողանան առաջարկել իրենց հաճախորդներին ձայնային հրահանգներով որոշակի գործառնություններ։ Մեծ տվյալները եւ մեխանիկական ուսուցումը այստեղ էլ է, որ ելի առնչվում է բանկային համակարգին, այս առումով օգտագործվում է հիմնականում ռիսկերի գնահատման, այդ fraud detection համակարգերն են կառուցվում մեծ տվյալների եւ մեխանիկական ուսուցման հիման վրա։ Ինչ-որ կեսը հասնենք եւ ամբողջ աշխարհում բավականին արագ տարածվում է Google Pay, Apple Pay համակարգերը։ Հայաստանում 2000 անցած տարի հասանելի դարձան նաեւ հայկական շուկային եւ այստեղ նույնպես մեր բանկային համակարգը իրեն շատ լավ դրսևորեց եւ գրեթե բոլոր բանկերում ունենք ինտեգրված Google Pay, Apple Pay համակարգերը մեր mobile banking-ին։ Հաջորդ կարևոր, ասենց ասած, մարտահրավերը banking-ի առաջ դա թվային դրամապանակների զարգացումն է ամբողջ աշխարհում եւ Հայաստանում էլ շատ արագ են զարգանում այդ թվային դրամապանակները, այդ օնլայն ծառայությունները բավականին լավ են մատուցում այսօր, այդտեղ բավականին լավ մրցակցություն գոյություն ունի եւ բանկային համակարգի համար այստեղ էլ ասենց ասած այդ մասով հանդիսանում են ասենց ասած մրցակիցներ եւ
այսօր ունենալ լավ առաջատար բանկային համակարգ նշանակում է այդ ծառայությունները նույնպես ունենանք ինտեգրված մեջը։ Իհարկե խոսեցինք տարատեսակ հնարավորությունների մասին, չենք կարող շրջանցել անվտանգությունը։ Նույնպես հայտնի sense sparse test գոյություն ունի ֆինանսական հավելվածներ գրելուց, ասում են, չգիտեմ, մուտք եմ գործում համակարգ, մուտք գործած վիճակում հեռախոսս դնում եմ սեղանին, բաց, լրիվ բաց եւ մեկը գողանում է, պետք է կարողանալ այնպես անել, որպեսզի համակարգը պատրաստ լինի նաեւ տենց սիտուացիաներին, այսինքն նույնիսկ այդ վիճակով գողանալուց պետք է քո միջոցները լինեն պաշտպանված։ Ну, այստեղ էլի հետաքրքիր հետազոտություն կար Վերիզոնի կողմից, որ կիբեր հանցագործությունների 86%-ը ուղղված է դրամ գողանալու ուղղությամբ, եւ նո բնական է, որ կիբեր հանցագործությունների նպատակը հենց այդ պետք է լինի, հետեւաբար առաջնային թիրախում հենց գտնվում են նման համակարգերը, այսինքն մրցավազքը բայց բոլոր հնարավորությունները ունենանք, բայց պետք չէ մոռանալ նաև անվտանգության մասին։ Անվտանգության կառուցման ժամանակակից միջոցներից է այդ one-time password-ների կիրառումը, OTP-ների, հա, ասենք Google Authenticator-ը բոլորիս ծանոթ եւ այլն, բայց այդտեղ կա մի քիչ անհարմարություն, որ չգիտեմ, ամեն մի տրանզակցիան անելուց պետք է միատել այդ կոդը գրես, հա, գնաս գեներացնես գազ գրես, ու անհարմարություն է։ Իհարկե, այդ կորը միշտ գոյություն ունի, որ ինչքան բարձրացնում ես անվտանգությունը, այնքան հարմարավետությունը սկսում է տուժել, բայց այստեղ կան շատ լավ լուծումներ, մասնավորապես բիոմետրիկ տվյալների authentication-ի միջոցով այդ գործը, այդ one-time password-ների գեներացիան կատարես ավտոմատ, այսինքն օգտագործողից պահանջես միայն իր բիոմետրիկ տվյալները, ինչպիսին են face, մատնահետք, իսկ արդեն կապուղին ապահովես one-time password-ների, այլ կապուղ անվտանգությունը ապահովես one-time password-ների միջոցով։ Այստեղ էլ հետաքրքիր ուսումնասիրություն, որ կատարում ենք, հետաքրքիր բան պարզվեց, որ ամերիկյան երկրին խոշոր բանկերից մեկը այսքան եղած բիոմետրիկ տվյալներից ները չեն բավարարում իրենց եւ անցել են արդեն աչքի սկանավորման տեխնոլոգիային եւ մասնավորապես եւ փորձում են իրենց օգտագործողներին իդենտիֆիկացնել անոթ, այս արյան անոթների միջոցով։ Այդ տեխնոլոգիան բավականին արագ զարգացող ուղղություն է իրականում, այդ անոթներով դա մատնահետքի նման իդենտիֆիկացնում է, հա, մարդուն իր անոթների կառուցվածքը։ Հարց կարելի է թե վերջում։ Ասեք, այս face fingerprints-ը այլն որս բիոմետրիկ միջոցների կան authentication-ի, ենթադրենք իմ հեռախոսը բաց վիճակով ինչ-որ մեկը վերցրել է, լավ app-ը այն է, որ անընդհատ կամայական վայրկյանի անում է այդ authentication-ը, ու օրինակ աչքերով ճանաչում է, որ ես չեմ local լինում, ենթադրում է, որ դրան պիտի հասնի այս գործարքի ժամանակ։ Չէ, հիմնականում գործարքի տրանզակցիաների ժամանակ են պահանջում, որպեսզի կատարես, հաստատես բիոմետրիկ վավերականացում, կամ եթե որոշակի ժամանակ չես օգտագործել դրված է, ինքը ավտոմատ փակի եւ բացելուց հետո պահանջի լրացուցիչ բիոմետրիկ վավերականացում։ Իհարկե այս ամեն ինչի կողքով չեն կարող անտարբեր անցնել նաեւ ամպային տեխնոլոգիաների զարգացումը, այսօր գրեթե բոլոր բիզնեսները ձգտում են տեղափոխել իրենց ինֆրաստրուկտուրան ամփ, դա բնական է, հասկանալի է, այդտեղ կան մի շարք առավելություններ, նա ստանում ենք ավելի լավ պաշտպանություն, ֆորս մաժորների դեպքում կարող են ինֆրաստրուկտուրան շատ արագ տեղափոխել, ավելի էժան կարող ենք այդ ամեն ինչը կազմակերպել եւ այլն։ Բնականաբար այստեղ նույնպես խնդիրը դրված, ասենց ասած, լավ բանկային համակարգի առաջ, որպեսզի ունենա cloud ready տեխնոլոգիաներ, եթե նույնիսկ ամպը ֆիզիկապես չի տեղափոխված Azure կամ AWS, ապա այդ ամպային ինֆրաստրուկտուրան կազմակերպվի հենց բանկում։ Եվ հաջորդը
արհեստական բանականությունն եմ, որ առանձնացրել եմ, ու ասել, որ արհեստական բանականությունը հիմա գտնվում է թրենդային իրավիճակում, հավասար է ոչինչ չասել, սենց ասած chat GPT-ի հայտնությամբ, սենց ասած բոլորի գլխում այդ բանը կա, արհեստական ինտելեկտի գաղափարը դարձավ շատ մատչելի, նաև բոլորին, բոլորը հասկացան ինչի հետ գործ ունենք, եւ այստեղ իսկապես արհեստական ինտելեկտի զարգացվածությունը հասել է այնպիսի մակարդակի, որ կարելի ասել ապրում ենք հեղափոխական ժամանակներում, երբ տեղեկատվական տեխնոլոգիաները մոտ տեխնոլոգիաներում մեր մոտեցումները էապես պետք է փոխենք։ Այստեղ որ իհարկե շատ կլինեն օգտագործման օրինակները արհեստական բանականության մոբայլում, բայց այստեղ ասենց ասած ամենակիրառականը, երբ որ դրսի կամ եւ որ կարելի է մոտ տեսնել, կամ որ դրսի բանկերը արդեն սկսել են այդ գործընթացը, դա chatbot-երի ստեղծումն է։ Ինչ է chatbot-ը, այն փորձում է ասենց ասած սպասարկել հաճախորդներին այնպես, ինչպես կսպասարկեր շատ բանիմաց աշխատակիցը, շատ ավելի արագ, շատ ավելի հասանելի, հա, 24/7 հասանելիությամբ chatbot-եր են ստեղծվում։ Ահա, հնարավոր է եւ ունեն շատ ավելի լավ։ Ահա, շատ լավ, եթե արհեստական ինտելեկտով chatbot-ը, շատ ողջունելի է։ Այստեղ առավելություններից կարելի է նշել նաև այն, որ chatbot-երի դեպքում, ասենց ասած, կարող են սպասարկել շատ եւ շատ լեզուներով, այդքան տարբեր լեզուներին տիրապետով աշխատակիցներ երևի դժվար կլիներ պահել։ Նու հաջորդը, որ առանձնացրել եմ, դա gamification-ն է։ Այստեղ շատ հետաքրքիր բան գոյություն է, չնայած գործ ունենք ֆինանսական, ասենց ավաց, ասենց թվում է թե ծանր հավելվածի հետ, սակայն այստեղ էլ օգտագործողները առանձնապես չեն սիրում, ասենք user guide կարդալ կամ սովորել թե ինչ կա չկա մեջը բան, այստեղ էլի կարիք է առաջանում, որպեսզի օգտագործողին սովորեցնես նոր հնարավորություններին ծանոթացնես եւ այլն, օգտագործես խաղային որոշակի էլեմենտներ, ինչ որ միավորներ են տալիս, բեյջիկներ են տալիս տարբեր գործողությունների համար, մոտիվացիոն հաշիվների տեսակներ կարելի է ստեղծել, որ, չգիտեմ, տուն գնելու համար, մեքենա գնելու համար եւ այլն, եւ ամեն անգամ խրախուսել, որպեսզի այդտեղ գումար հայտնվելու դեպքում խրախուսել օգտագործողին, ասենց ասած դրա միջոցով փորձում են ավելի երկար պահել հաճախորդին հավելվածում, ավելի հաճախակի բերել, որպեսզի հավելվածը օգտագործի դրանով, իսկ ապահովելով հաճախորդի ասենց ասած հավատարմությունը բանկին, կապվածությունը բանկին, հետագայում ավելի շատ product-ներ ասենց ասած ներկայացնելու համար։ Եվ իհարկե տեխնոլոգիաներից blockchain-ը, ինչի մասին երկար խոսքում են վերջին տարիներին, սա հենց ֆինանսական ոլորտից սկսվեց, մասնավորապես բիտքոյների ստեղծման, կրիպտոարժույթների ստեղծման, բլոքչեյնի գաղափարը։ Նու այստեղ բանկերից շատերը, այստեղ դեռ ինչքան գիտեմ, հայաստանյան բանկերը բլոքչեյն չեն օգտագործում։ Այստեղ ինչ հիմնական առավելություն կարող ենք ստանալ, երևի թե ամենա, ասենց ասած, տպավորիչ օրինակը, որ կարա լինի, դա հենց միջազգային փոխանցումներն են, հա, եթե, չգիտեմ, երբևէ առնչվել եք դրա հետ, ապա տեսած կլինեք, որպեսզի կատարեք միջազգային փոխանցումը, հա, այսքան ֆորմա էս լրացնում տարատեսակ դաշտերով էս կողմենքում, ու հենց օրերով նստում սպասում, թե երբ կհասնի կամ որոշակի բավականին թանկ արժեն եւ այլն, իսկ եթե օգտագործենք օրինակ կրիպտոարժույթներ, դա կտևեր մեր համար մի քանի վայրկյան, հա, փոխանցենք, վերջ, ստացավ։ Այստեղ բնական հարց կարա առաջանա, թե կրիպտոարժույթ, լավ, օգտագործենք կրիպտոարժույթներ, բայց բոլորս արդեն տեսել ենք, թե ինչա կատարվում, ասենք բիտքոյնի գնի հետ, հա, այսօր $20,000 արժի, կարողա 3 օրից հետո նայենք դարձել է $50,000, հետո իջել է $15,000, հա, ասենց կարած ասենց եսին ոչ տատանվի իր գները, կարող ենք ենթադրել, որ դա ռիսկային է, չարժի դեռ դրա մեջ մտնել, բայց ասենց խնդիրներից խուսափելու համար ստեղծել են stable coin-ների գաղափարը, որ կրիպտոարժույթ,
որի արժեքը կապակցված է իրական արժեքի հետ։ Օրինակ USDT կրիպտոարժույթը կա, որի արժեքը միշտ հավասար է USD արժեքի հետ։ Հետևաբար, այդտեղ նմանատիպ ռիսկերից խուսափում ենք եւ կարող ենք արդեն blockchain-ը, ասենց ասած, օգտագործենք որպես տրանսպորտ։ Լավ, նայենք այս ամբողջ բոլոր տենդենսներին Armsoft-ի արձագանքը։ Մենք 2019 թվականից սկսեցինք մեր սերվերային ինֆրաստրուկտուրաների, հա, այդ բեքենդային մասում աշխատող մասերի, ասենց ասած, նոր տեխնոլոգիաներին, տեխնոլոգիական ստեկին, ստեկի վերևի մակարդակ բերելու գործընթացը։ Այս արդեն շատ շուտով ավարտում ենք ամպային cloud ready տեխնոլոգիաների անցման գործընթացը եւ մեր բանկերը արդեն հանգիստ կարող են տեղափոխվել cloud կամ իրենց մոտ բարձրացած cloud-ը, ասենց ասած, համակարգը տեղափոխել cloud աշխատացնել։ Ստեղծեցինք նոր API-ներ հենց բիզնեսի համար, որպեսզի կարողանան բիզնեսները նույնպես իրենց բիզնեսը ասենց ասած թվայնացնել եւ ավելի լավ ինտեգրվել բանկային համակարգին, որը որ բավականին պահանջված է այսօր։ Մոբայլի, հա, ֆրոնտենդի ուղղությամբ 20 թվականից 10 րոպե մենակ կաբել ենք դա։ Հեսա 3 րոպեից ավարտում։ Այստեղ մոբայլը 2020 թվականից սկսեցինք, 22 թվականին ավարտեցինք մեր նոր մոբայլ եւ արդեն ներդրել ենք բանկերում։ Այստեղ նույնպես այս ամբողջ տենդենսները փորձել ենք հաշվի առնել եւ վերել ամենատեխնոլոգիական ամենավերջին ստեկին։ Ճիշտ է, մենք ունենք mobile banking 2015 թվականից արդեն տրամադրում էինք բանկերին, բայց այդ 5 տարվա ընթացքում հասցրեց տեխնոլոգիապես այնքան հնանալ, որ ուղակի դա վերցրեցինք, դրեցինք մի կողմ եւ սկսեցինք ստեղծել ամբողջությամբ նոր mobile banking։ Անվտանգությունը, ըստ երևույթին ասեցի, հա, OTP-ները օգտագործում են Google Authenticator, բելգիական OnePass-ի մասնագիտացված լուծումները եւ բիոմետրիայի Face ID fingerprint, դրանք անցնեն Google Authentic, Google Pay, Apple Pay, դրանք ունենք ինտեգրված մեր համակարգում եւ այստեղ մի հատ կարեւոր բանի մասին ինտեգրել ենք նաեւ ասենց ասած դեմքի ճանաչման եւ փաստաթղթերի ճանաչման այդ համակարգերը, որի միջոցով մեր բանկերը այժմ կարող են ասենց ասած ամբողջությամբ on-line ներգրավել նոր հաճախորդներին եւ սա ասենց ասած թվային բանկ դառնալու ամենա ասենց ասած կարեւոր կետերից մեկն է եւ մեր բանկերը հանգիստ կարող են գնալ դեպի թվայնացման։ Եվ ներկայացումը ավարտեմ Accenture ընկերության CEO-ի խոսքերով։ Այս 3 տեխնոլոգիան եւ իմ կողմից ավելացնեմ, հա, որ այս 3 տեխնոլոգիաները, ամպային տեխնոլոգիաները, մեծ տվյալները, machine learning-ը եւ արհեստական ինտելեկտը այսօր փոխում են շատ բարդ խնդիրների լուծման ճանապարհները, իսկապես ունենք հեղափոխական տեխնոլոգիաներ, այնպես որ փորձեք հետևել տեխնոլոգիական վերջին զարգացումներին, ասպես ասած, պահեք մատը զարկերակին եւ վերցրեք տեխնոլոգիաներից առավելագույնը։ Շնորհակալություն։